Շնորհակալ եմ պատվարժան դատարան, իզարմանացին ի վերջո ձայն տվեցիք, որովհետև նախորդի որոշումը կայացնելուց առաջ ես ու իմ գործընկերս նաև Ռեգինը փաստորեն զրկված եղանք մեր դիրքորոշումը հայտնելու նախորդի հետ կապված, ինչը երևի պայմանավորված է ոստիկանական ֆակտով, երևի նկատելի չի։ Ամենայն դեպս դուք մեզ այդ հնարավորությունը չտվեցիք նախորդ վերադյալի հետ կապված մեր կարծիքը հայտնելու, մեր դիրքորոշումը հայտնելու, ասեմ մեր մասին։ Ինչև է, մի բան պիտի ասեմ, ցավոք պիտի ասեմ, որ դեր պարագայում պաստորեն աղոթքներ չոքվեց այս անգամ, որտեղ որ դուք եղացաք որոշական սենյակ, որով դարիժում գտնվող հոգեորականներ բոլոր անձիկ միացան և մենք աղոթեցինք, որպեսզի արդարադատություն իրականացվի, ըստ մեզ, բայց մեր մեծ ահագի։ Ասում, եթե աղոթած չլինեին, կարող ամիսները երկար լինեին, բայց գոնե դրա շնորհիվ գոնե դարձավ մեկ ամիս, պատվարժան դատարան և որոշակի սահմանափակումներ։ Ինչև պետք է փաստել նաև մի բան, նախ միանում եմ այն բոլոր հայտնած կարծիքների կրկին չեմ ուզում կրկնվածունեմ, որտեղ ես նույնը թվարկեմ, ինչ-որ ասվեց այստեղ և ինքնագերների կողմից, որտեղ նույնն է, ամեն ինչի և մասնավորապես մյուս Պետրոս Պետրոսյանի կողմից կամ ողջովին միանում եմ պիտի ասեմ մի բան, 100 օր հայ առաքելական սուրբ եկեղեցու քահանան, ըստ ինձ առանց մեղքի զրկված եկեղեցի մտնելու հնարավորություն։ Զրկված ուղղակի իր եկեղեցում աղոթելու, պատարակ անելու, իր հոտի հետ շփվելու հնարավորությունից։ Մարդիկ, որոնք նույն եկեղեցու կանոնների համաձայն իրավունք չունեն այնտեղ ծիսակարգեր կատարել, բերում են անում են։ Այսօր Երևանում, Հայաստանում շատ են այլազգիները, հնդիկները, չգիտեմ բաները, նախ պատկերացրեք նույն տրամաբանությամբ, հնդկական մի խումբ թղկա մի ուրիշ եկեղեցի, գրավիկ, ասի էսի մեր լավ, մենք ծիսակարգ ենք անելու, այս նույն տրամաբանությամբ։ Ժամանակին ես ես մարզում աշխատել եմ դատախազ։ Հիմա պատկերացրեք, ես համաձայն չլինեի, որ ինձ ազատել են, ես հիմա հայտարարում եմ, որ ես էլի դատախազ եմ և հիմա ասենք ես հապտամիջոցությունը հետ եմ դրանում։ Ես գործով ես նշանակել եմ մեղադրող կնիկ։ Մարդիկ ասում են բան, որը տրամաբանության հետ աղեց ընդհանրապես չունի։ Քիչ առաջ, երբ որ մեր ինքնություններն էիք ստուգում, պատվարժան դատարան, մեզանից հարցրեցիք մեր փաստաբանական գործունեության արտոնագիրը և մենք ասեցինք արտոնագիր կոնկրետի ես 1956։ Հիմա դուք պատկերացրեք, ես ինչ-որ հանցանք կատարեմ, ես ինչ-որ զանցանք անեմ կամ վարքագծի այն դրսևորումները թույլ տամ, որը հիմք կտա համապատասխան մարմնի ինձ իմ արտոնագրից զրկել։ Այսինքն այլևս ասել, որ ես իրավունք չունեմ, անկախ դրանից, որ ես իրավական եմ, անկախ դրանից, որ անցած հսկա ճանապարհ ունեմ, եւ այլն, զրկում են ինձ փաստաբանական գործունեություն իրականացնելու իրավունք։ Ես համաձայն չեմ մտնում, օրենքով սահմանված կարգով, չգիտեմ, չեմ բողոքարկում կամ չեմ բանանում, ասում եմ ես չեմ ընդունում այդ մարդի որոշումները, քանի որ ես ինձ համարում եմ գործող, ծմահ գործող փաստաբան, որ գործով ուզենամ կգնամ, կմտնեմ այդ մարդկանց, կուզում չի ուզում կսկսեմ պաշտպանություն իրականացնել։ Այդպես կլինի, չէ։ Ես ամեն ինչը մեր երկիր ու բոլորի ստանում եմ քարոսի։ Պատվարժան դատարան, անկեղծ եմ ասում, սա լավ բանի չի բերելու, սա լավ հետևանքներ չի ունենալու։ Միակ այդ տրամաբանության պատկերացրեք այստեղ նստած կամ եղած ոստիկանների մեկին ազատում են աշխատել, չէ ասում են շատ լավ ծառայողում, շատ լավ աշխատել եմ, լավ եմ պրեմիա էի ստանում։ Ես շարունակում եմ մնալ, դատարանից դուրս չեմ գալի։ Սենց երևույթներ վաղը մյուս օրը մենք արտանապես ենք լինելու կարծում։ Պատվարժան դատարան, ես նորից գտնում եմ, որ չնայած հույս չունեմ պատվարժան, անկեղծ եմ ասում, ձեր ես որոշումը մինչև կայացնել եմ, մենք լիահույս էինք, որ կարող է ինչ-որ բան փոխվի։ Բայց հիմա համոզված եմ, որ դուք նույն որոշումներ մեր վրա եք, ասենք մեր վրային կալանքը կարող է ևս մեկ ամսով երկարացնել, կամ որ անկարծ իմ ասացի հետ համընկնում չլինի, կարող է 2 ամիս կամ չգիտեմ 3, չգիտեմ, բայց ամենայն դեպս ես կարծում եմ, որ դուք հնարավորություն չեք տալու, որ իմ պաշտպանյալը գտնվի ազատության մեջ եւ որպես հայ քահանա, մարդ, որը իր ամբողջ գիտակից կյանքը ապրել է հոգեվոր ձևով, ես որտեղից եմ ճանաչել Բելլահեդին։
Այստեղից եկեղեցի այցելելու։ Երբ որ այստեղ էի աշխատում, հաճախ լինում էի եւ առավել քան հոգեվոր մարդ եմ ճանաչում։ Մարդ, որին հազարավոր հավատացյալներ վստահում են, կարոտել են ու սպասում են իր խոսքին, սպասում են, որպեսզի նորից տեսնեն Տեր Գարեգինին պատարականելիս, եկեղեցում հաղորդակցվելիս, ես չգիտեմ էլի, ինչ պիտի անի Տեր Գարեգինը։ Եթե ինչ որ միտեղ բերվում էր այստեղ պատճառաբանություն, թեև ես միանշանակ այն կարծիքին եմ այո, որ հարգարժան տուժողները բացարձակ այլևս կապ չունեն հոգևոր ծառայության հետ, հայ հավաքելական, ինչ իրանք ունեն, ինչ-որ բան ստեղծած, ինչ-որ անուն ինչ են դնում են չեմ կարծել, բայց հայ հավաքելական սուրբ եկեղեցու հոգևոր ծառայության հետ իրանք կապ չունեն։ Եթե այն պարագայում խոսվում է, որ մեղադրյալը եպիսկոպոս է, այս պարագայում իրանցից մեկն է քահանա։ Ինչ ազդեցություն պիտի ունենա Տեր Գարեգինը։ Ինչ ազդեցություն։ Ոչ մի բնած զրոյա, այդ ռիսկերը զրո։ Չկա որևիցե ռիսկ, որ Տեր Գարեգինը կարող է որևիցե ձևով ազդեցություն ունենալ։ Պարբարժան դասարան, այո, խոսվեց, կրկնված լինեմ, որ մինչև այդ, երբ որ երկարացնում էին, պարոն Մասիստ Մելքոնյանն այդ նույն հիմնավորումներով, որ կարող է վկան, ուր են այդ վկաները։ Շատ ենք ուզում տեսնենք այդ վկաները։ Վկաների վրա կազդեր, հիմա տուժողների։ Պետությունը դες պաշտպանման չի, ոնց որ տուժողներն են այսօր պաշտպանվում։ Անկեղծ եմ ասում։ Ամեն ինչ պիտի ճշմարտության հատիկ ունենա, տրամաբանության հատիկ ունենա։ Այս պարագայում ըստ ինձ, այդ հատիկը բացակայում է։ Ինչևէ, ես խնդրում եմ ձեզ, որպեսզի վեր կանգնեք ամեն ինչից եւ հնարավորություն տաք մարդկանց հավատալու հաղորդակցությանը։ Հազարավոր հավատացյալների հնարավորություն տաք, որպեսզի իրենց հովի հետ շփվել։ Այդ նույն հովին իր հովի հետ շփվելու հնարավորություն տվեք։ Ոչ թե մարդկանց, որոնք այդտեղ գտնելու իրավունք չունեն, այդ ծիսակարգ անելու իրավունք չունեն, նրանց պաշտպանել, որպեսզի բացեն եկեղեցիները։ Պատվարժան դատարան, միշտորդությունը ըստ ինձ անհիմն է եւ ենթակա է մերժում։ Բայց եթե այնուամենայնիվ դուք գտնեք, որ պիտի բավարարեք, ապա ես էլ եմ միանում իմ գործընկերոջ եւ խնդրում, որ գոնե այլընտրանքային այլ խափանման միջոցներ կիրառեն։ Տեսեք, այստեղ միակ բանն է, որ մի զարմանալի բան կա։ Եպիսկոպոսը բանտում գտնվելու պարագայում եկեղեցի այցելելու հնարավորություն ունի։ Այնտեղ կա մատուր, որ մտնում աղոթում է։ Իմ պաշտպանյալը ավելի մեծ վիճակում է գտնվում, տնային պետք չունի այդ հնարավորությունը։ Եվ այն միշտորդությունը, որ ես արեցի քննիչին, խնդրելով ինչ խնդրեցի, որ Սուրբ Ծննդյան օրը թույլատրեն, որպեսզի Տեր Գարեգինը մասնակցի պատարագին մերժվեց։ Ում է խանգարելու։ Այդ հնչած մի հոգու, մի հոգևորականի աղոթքը ում է խանգարելու, շատ եմ ուզում հասկանալ։ Ընդհանրապես խնդրեցինք, ասին ոստիկանների ուղեկցությամբ թույլ տվեք, որ Տեր Գարեգինը գնա մասնակցի պատարագին, չէ մերժվել։ Բելլադենն է։ Պատվարժան դատարան, եթե այնուամենայնիվ ասում եմ ինքի ընտրվի խափան միջոց, ապա միշտորդում եմ, որպեսզի վարչական հսկողություն կամ այլ խափան միջոցների համակցություն, միասին մի քանի այլ խափան միջոցների նաև գրավ եմ առաջարկում։ Վերաքննիչ դատարան ես բողոք եմ բերել, սակայն հետաքրքիր նախախնամությամբ ձգվեց եւ հրապարակումը դրվեց այսօր։ Այսօր վերաքննիչ դատարանը հրապարակի, բայց արդեն առարկայելու կա։ Ամիս ու կեսա չէր ծանրաբեռնված է։ Տեր Գարեգինի բողոքին ժամանակ ու ման չկա, պատվարժան դատարան, որ հասնեն, արդեն իմաստ չունի։ Բայց այնտեղ նաև քանի որ շատ մեծ է իր կողմից եկեղեցի այցելելու ցանկությունը իր հայրական տանը, որտեղ բնակվում է ծնողների հետ միասին եւ որտեղ բնակվում են իր կինը եւ երեք երեխաները, որոնցից մեկը անչափահաս է, անգամ տունը գնահատել էինք, որ բավականին արժեք ունի եւ տունն էինք առաջարկել գրավ։
հայրական տունը ամբողջովին մեծ տունը առաջարկել ենք որպես գրավ, որպեսզի այլընտրանքային խափանմիջոց գրավ կիրառվի վարչական հսկողություն չբացակայելու արժեք, այդ քամիցին, ինչպես նշեցի, այսօր Ադրբեջանի դատարանը հրապարակման օր հայտարարել տևական ժամանակ քննում կլինեն ու չգիտեմ, երևի կնզուգադիպ համոզել ձեր դատական նիստի օրը և այսօրվա հրապարակման օրը։ Ինչևէ, այսքանը ավելացնելու բան չունեմ, Աստված իմաստություն տա բոլորիս, դեզր խնդրում եմ միջնորդությունը մերժել Ադրբեջան ներադրողին, մեր միջնորդությունը բավարարել և հնարավորություն տալ, որ ասում, որ մարդիկ հավաքան արդարադարձություն։